Դա մեր հաղթանակն է։ Մեր հաղթանակն է։ Մենք 300,000 զոհ ենք տվել։ Եվ մենք գնում ենք տոնելու մեր հաղթանակը ֆաշիզմի դեմ, եւ կարծում եմ, որ օրինակ ԱՄՆ նախագահը, որը որ հայտարարում է, որ դա իրենց կողմից է այդ հաղթանակը, այսինքն հիմա այդ հաղթանակը տենց է, չէ, հաղթանակը շատ ծնողներ ունի եւ միայն պարտությունն է, որ հիմա մենք ռեալ 300,000 մարդ է զոհվել եւ գնալ չգնալու հարցը դա կարծում եմ քաղաքական հարց է, որ վերաբերյալ ես իմ կարծիքը ասել եմ, ես կարծում եմ, որ ես կարծում եմ, որ պետք է մասնակցի, ենթադրում եմ, որ այո կմասնակցի։ Վերջնական որոշում չկա դեռ։ Գիտեք ինչ, մի քիչ ճիշտ չի, որ ես ասեմ, հիմա կարող վարչապետը որոշի չգնալ վերջի րոպեին կամ գնալ, բայց այս պահի դրությամբ ես կարծում եմ, որ ճիշտ է COVID-ով հիվանդանա էլի վերջի պահին։ Չեմ կարող ասել, հնարավոր է COVID-ով հիվանդանա, հնարավոր է բոլորը COVID-ով հիվանդանան, հենա տեսնում եք շատ երկրի ղեկավարները, շատ երկրի ղեկավարներ հիվանդացան եւ չեն գնում, օրինակ Հնդկաստանի ղեկավարներ, որը որ մեր կարևոր գործընկերներից է, որը որ պատրաստվում էր նույնպես գնալ եւ չգնաց։ Ի դեպ,